հաղորդման հովանավոր Օլիմպ հացատուն։ Ընտրում եք մտերիմ և հաճելի միջավայր, ուր կարող եք անցկացնել ձեր գործնական հանդիպումները, ընտանեկան և հանդիսավոր պահերը։ Օլիմպ հացատունը սպասում է ձեզ, ամեղ և հարուստ խոհանոց, բազմազան ուտեսներ, կենդանի երաժշտություն, մատչելի գներ։ Այստեղ է, որ ձեր ժամանցը կդառնա անմոռանալի։ Օլիմպ, բարձունքն ավելի մոտ է։ Բարի երեկո բոլոր նրանց, ում համար մեր իրիկնային հանդիպումները ոչ միայն ժամանց են, այլև հետաքրքրասիրություն, թե ով է լինելու մեր այսօրվա երեկոյի հերոսը։ Երևան հեռուստաընկերության ուղիղ եթերում իրիկնային ժամադրությունն է, իսկ դա նշանակում է, որ մենք փորձելու ենք արդարացնել ձեր սպասումները։ Սա ամենևին մեր ծրագրի գովազդը չէ, բայց այդ ես չի համարձակվի գովազդել այն, քանի որ մեր այսօրվա երեկոյի հյուրը չի դիտում և չի գնում այն ամենն, ինչ գովազդվում է։ Ոչ, սա բողոքի ակցիա չէ և ոչ էլ իր մեջ խոսում է հակասության ոգին։ Ես այդպես չեմ կարծում, ես կասեի նա վառ անհատ է, արվեստագետ և լուրջ մտավորական։ Երբ իր շուրջ ինչ-որ բան այնպես չէ և մարդիկ լրում են, նրանք շատ լավ գիտեն, որ նա անպայման կբարձրացնի իր ձայնը հանուն արդարության։ Նա իսկապես մտահոգված է մեր շուրջ կատարվող յուրաքանչյուր երևույթով։ Նրան իրոք մտահոգում է օրինակ ֆիլմերի կրկնօրինակումը։ Նա տարակուսում է, երբ իրենից հարցազրույց են վերցնում առանց դիտելու որևէ ներկայացում իր մասնակցությամբ։ Նրան մտահոգում է ներկայիս հայ դրամատուրգիայի և կոմեդիայի ժանրի ներկայիս արդի վիճակը։ Չի սիրում երկար զրուցել հեռախոսով, ափսոսում է, որ չի նկարահանվել ֆիլմում և այլն։ Չերով սկսվող այս մերժողական բարերի ցանկը կարելի է շարունակել։ Ոչ, նա բողոքական չէ և ոչ էլ հեղափոխական, ընդհակառակը։ Աշխատելով բեմում մոտ 35 տարի և կերտելով մոտ 80 կերպար, նա շատերիս համար շարունակում է մնալ բոլորի կողմից սիրված Հովիկը, կնյազի տղան, որը ինչ-որտեղ իր հայրիկի հրահանգին ամիջապես հանվել, արձագանքում է շատ միամիտ, ինչու տակջուր են տվել։ Հարգելի հեռուստատեսի տողներ, դուք իհարկե կռահեցիք, որ այսօրվա մեր ժամադրության հյուրն է Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնի առաջատար վարպետ, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, պարոն Բարիս Պեպանյանը։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Շնորհակալություն, որ ընդունեցիք հրավերը։ Ես ինքս եմ շնորհակալ, որ հրավիրեցիք, որտեղ գովազդ չէ, սիրում եմ ձեր հաղորդաշարը և շատ հաճելի է շփվել ձեր նման գեղեցիկ աղջկա հետ։ Նախ թույլ տվեք այս գարնանարիտով շնորհավորել Հայաստանի բոլոր կանանց։ Ես ցանկանում եմ նրանց բոլորին քաջարողջություն, ամենակարևոր առողջ լինեք, մեծացնեք ձեր բալիկներին, անարցունք մեծացնեք, պատերազմ չտեսնեք և մի ժպիտով լինեք, ժպիտ, շատ ժպիտներ եմ ցանկանում ձեզ։ Ես ուզում եմ հույս հայտնել մեր ծրագրի հենց սկզբից, որ հյուրընկալելով ձեզ մեր ծրագրում, մենք ակնկալում ենք այդ ժպիտը, քանի որ հյուրընկալել ենք կոմեդիայի թատրոնի դերասանի և աղաչիկա 35 րոպեները նաև դիտելով տեսանյութեր և այստեղ տաղավարում փորձելով ստեղծել նման մթնոլորտ, որպեսզի մեր հեռուստադիտողները անշուշտ, եթե ոչ ծիծաղ, ապագոն է ժպիտով վայելելու վարկյաններ ունենանք, ժպիտը վայելելու վարկյաններ։ Քիչ առաջ դիտեցինք տեսանյութ և դուք այստեղ արձագանքեցիք, ասացիք, որ 27 տարեկան էիք այդ ժամանակ։ 27-28, հա, այդ տարիներն էր։ Ինչ հուշեր կամ ինչ զգացողություններ ունեցաք դիտելով
Քանի որ սա անակնկալ էր ձեզ համար։ Բազապես հուշեր, բազապես նայում ես, երբ ընդհանրապես դերասանը նայում է իրեն երիտասարդներին նկարանված, հետո նայում է հայելու մեջ, զգում է, որ արդեն մեծացել է, մեծացել է, և պարզապես ասում ես, որ ինչ գեղեցիկ բան է երիտասարդությունը, ինչքան գեղեցիկ բան է, ցավոք սրտի շատ շուտ է այն անցնում, շատ շուտ, այդ ժամանակի խելաց չենք լինում, վատնում ենք մեր ժամանակ այլ բաների վրա, և զգում ես, որ ինչ-որտեղ էլ ափսոսում ես, որ շատ շուտ է անցնում, և ինքս հիմա խորհուրդ եմ տալիս իմ երեխաներին, իմ որդիներին, որ ճիշտ ապրեք, երիտասարդությունը շատ շուտ է անցնում, վայելեք այդ բարիքները, օգտվեք այդ ամենիչից, որպեսզի հետո ցավ չապրեք։ Ամեն դեպքում ասացիք, դիտում է և հասկացա, որ մեծացել եմ, անշուշտ սա միակ նվաճումը չէ վերջին տարիների, և այն հաջողությունները, այն բազմաթիվ կերպարները, որ կերտել եք թատրոնի բեմում, դրանք մոտ 80 են, նաև այնպիսի մեծ երջանկություն, ինչպիսին է խաղալ մեծ վարպետների հետ, անունների և լեգենդների այսօրվա դրությամբ։ Կարպ Խաչվանկյան, խաղընկեր, ուսուցիչ, կխնդրեի շարունակեիք այս խաղը։ Հանճարեղ մի արտիստ, իսկապես ես երջանիկ եմ ինձ համարում այդ տեսակյունից, որ ես շփվել եմ այդպիսի մեծ արտիստների հետ, դանզասները, Հայկ և Իզաբելլա դանզասները, Սվետլանա Գրիգորյանը, Փարքաստոնը, մեր վերջին Մոհիկանը, Մելինե Համանջյանը, Մայիս Կարագյոզյանը, Ստեփան Արությունյանը, Գնունի Սերգեյ, մի խոսքով կարելի է շարադրել այսպես է դա Մարիան Քալանթարյանը, մեր չքնավ երգչուհին, ցավոք սրտի նրանք հիմա չկան, բայց ես նրանցից շատ-շատ բաներ եմ սովորել, այսինքն ես եղել եմ այդ տարիներին թողիզները խելացի, այն իմաստով, որ ես աշխատել եմ ամենալավ բաները իրենցից վերցնել, ցավոք սրտի ինչ հիմա չկա երիտասարդության մեջ, եթե ուզում ես մի բանով իրենց դիտողություն անել, լավ, չէ որ ես իրենց դերը չեմ խաղալու, ես արդեն տարիքով մեծ, նրանք շատ գոռոզ են մնում, շատ վատ են իրենց զգում, որ ինչու ինձ դիտողություն ան դիտողություն չէ, պարզապես խորհուրդ ես տալիս, որ այսպես արա, քեզ համար ավելի լավ կլինի, դեկան երիտասարդները, որոնք ընդունում են, դեկան չկա ասված իրենց հետ, իրենց պրոբլեմն է դա, կյանքը ամեն ինչ ցույց է տալիս, վերջում բերում է իմի։ Պարոն Պեպանյան, կոմեդիայի ժանրը, ես գիտեմ, որ միայն այսքան ասելիս, արդեն դուք փոքրի շատ է կամ փոքրինչ ցավ եք ապրում, որ ներկայումս կամ չեն ստեղծվում նման գործեր, կամ այն ինչ ստեղծվում է, այնքան էլ չի համապատասխանում այդ մի կողմից թեթև, բայց մյուս կողմից բավականին լուրջ ժանրին։ Գիտեք ինչ, թեթև երևում է դա թեթև, քանի որ ծիծաղում են, ուրախանում են, բայց իսկական արվեստագետը կամ ինձ կհասկանան, ես ինչ եմ ուզում ասել, ամենաբարձ ժանրն է թատերական այդ արվեստի մեջ, ամենաբարձ ժանրը դա կոմեդիայի ժանրն է, շատ հեշտ է լաց պարգևել հանդիսատեսին, իսկ ծիծաղեցնել ահավոր դժվար բան է, ահավոր, ես չեմ ուզում խոսել այն բաների մասին, տափակ այդ հաղորդումների կամ այդ անեկդոտների վրա կազմած փոքրիկ պիեսների, սկեչների և այն, որոնք չես էլ մեղադրում, մարդիկ գնում են, աշխատում են, թող չնայած ես դա չեմ էլ նայում, միացնում եմ և անջատում եմ, դա որտեղ ինձ դուրս չի գալիս, չեմ ուզում, ինչպես ասում են, պլանկայից իջնեմ ներքև, բայց ժանրը ինքնիսինքյան շատ բարդ է, ահավոր բարդ ժանր է, բայց հիմա էլ գիտեք ինչն է ցավոք սրտի, երաժշտական գործերը շատ քիչ են բեմադրվում, քանի որ Թատերական ինստիտուտում այդ բաժինը փակվեց երաժշտական կոմեդիայի դերասանները պատրաստելու համար, որտեղ վոկալիստներ էին պատրաստում, իսկ գալիս են վոկալիստներ, լավ ձայն ունեն, տվյալներ չունեն դերասանական, դերասանական տվյալ ունեն, ձայն չունեն, երկու երնեք միտեղ չի լինում, այսպես ասած, կամ գալիս են, ասենք տվյալներով գալիս են, նայելով այդ տեսնում են, թե ինչ աշխատավարձ թողնում և փախչում են, երիտասարդությունը մեծ ամասությունը դրանից է փախչում, որտեղ ամոթ է ասել մեր աշխատավարձների չապը, դա պարզապես… Կարծում եք, որ արվեստի իսկական նվիրյալ է մարդը, ով կողմնորոշում է միմիայն աշխատավարձի չապով։ Գիտեք ինչ, հիմա ժամանակները փոխվել են, գիտեք, եկեք ճիշտը խոսենք, պարզ խոսենք… Միթե այլևս էնտուզիազմ չկա։ Կա, մենք ես տարիքի մեջ ենք, բայց էլ էնտուզիազմով ենք, մեր նվիրյալներ ենք իսկապես, որ այն ամենադաժան տարիներին մենք աշխատեցինք, ստանալով ինչքան 65 դրամ էր այն ժամանակ մեր աշխատավարձը, մի խոսքով դա տարիներ էր անցան Փառք Աստծո, հիմա կամաց կամաց ինչ-որ բան փոխվում է, ուզում է փոխվել, ճիշտ է շատ դանդաղ, բայց փոխվում է, բայց ես պարզապես ցավ եմ ապրում, գիտեք ինչի համար, բոլոր դերասանների, արվեստագետների համար շատ մեծ ցավ եմ ապրում, ինձ հետ բոլոր ինձ թվում է համաձայն կլինեն, այդ աշխատավարձը, որ մեզ տալիս են, դա ամոթ է, պատիվ չի բերում մեր երկրին,
չի կարելի, գիտեք ինչ է ստացվում, որ առաջատար վարպետները թատրոնների ստանում են ավելի ցածր, քան թատրոնի ադմինիստրացիա, դա պարզապես ծիծաղելի է, ինչով է պայմանավորված թատրոնը, դերասանով, կա դերասան, կա թատրոն, չկա դերասան, չկա թատրոն, ուրեմն մշակույթի նախարարությունը պետք է լուրջ մտածի դրա մասին, երբևիցե ես ուզում եմ հարցնել մշակույթի նախարարին, գուցե լսում է, չգիտեմ, նա մտածել է երբևիցե դերասանների աշխատավարձի մասին, այս ինչ չէ կատարվում, երբևիցե եկել են նայեն, այս ինչ բան է, տարբերություն, ադմինիստրացիան երկու անգամ բարձր է ստանում, դերասանը առաջատար վարպետը ստանում է երկու անգամ ցածր, սա չլսված բան է, և ում դիմես, ում ասես, ձայն բարբարո անապատի։ Ես այս պահին հիշեցի տարիներ առաջ, հենց մարտի 27-ին, մենք հարցազրույց էինք թատրոնի միջազգային, այո, եւ ես հիշում եմ ձեր խորապես վիրավորված լինելը, երբ այն ժամանակ չեմ ուզում նշել, բայց մշակույթի նախարարը, նախարարներից մեկը ասաց, որ մենք արդեն տվել ենք աշխատավարձ արվեստագետներին, նույնիսկ դերասաններին, նույնիսկ դերասանների, չգիտեմ նա ինչ ինդիկատ ունի արվեստագետը, ես չգիտեմ, ես պարզապես կցանկանայի, որ տարբերել մշակույթը եւ արվեստը, մի քիչ այլ բաներ են, մշակույթը դա ասենք մեր այն ռիմիսլո արհեստավորները, բանը, ազգային այդ տոները, այդ ամենի չէ, դա մշակույթն է, արվեստը մի քիչ այլ բան է, դա վեհ բան է, այն իմաստով, որ նկարիչները, քանդակագործները, երաժիշտները, կոմպոզիտորները, լավ մեծագույն արտիստները, այլ դրանք արվեստ տանողն են, մշակույթը չպետք է խառնել, ճիշտ է, դա միասին վերցնում է որպես ազգի մշակույթ, բայց մեր պայմաններում պետք է իմանանք, որ տարբերությունը մի քիչ այլ է, դե դու ասի, ամեն այդպիսի նախարարներ գալիս էլ են, գնում էլ են, ով է իրենց հիշում, հիշվում է միայն արվեստագետը, հիշվում է լավ գիտնականը, հիշվում է լավ, ասենք, կոմպոզիտորը, քանդակագործը, ով է, բացի նրանցից ոչ ոք չի հիշում, այդ նախարարներ կգան, կգնան, ով պետք է իրենց հիշի, կհիշեն միայն այն մարդկանց, որոնք ազգի համար իսկապես լավ գործ են արել, լավ, ազգի համար, ազգի վիճակը բարելավելու համար, ես չգիտեմ, միշտ կասկածանքով եմ նայում մեր այս կուսակցություններին, բանին թողնենք, արդեն հոգնել ենք դրանց մասին խոսելու, բայց բոլորն էլ մի բան են ուզում, ժողովրդի բարելավում, այսինքն լստում են աթոռին, մոռանում են ամեն ինչ, այ դա է ցավել ցավալին, իսկ մեր ժողովուրդը շատ զգացմունքային է, նա չգիտես ինչու իր ռացիոնուր է կորցնում, չգիտեմ, զգացմունքներով է գնում, ընտրում, զգացմունքներով է, սիմպաթիայով է գնում, չի կարելի այդպես, ուզում եք 5 տարի նորից տարապեք, մտածեք ու մեկ ընդրում, պարոն Պեպանյան, քաղաքականացնենք մեր այս երեկոն, այս գեղեցիկ երեկոն պետք չէ քաղաքականացնել, անշուրտ, որովհետև մենք արդեն խոստացանք, որ պիտի լինի ժպիտ, բայց արդեն ներեցեք կատագերգուն, այսպես ասեմ, չնայած ես դրամատիկ արտիստ եմ ըստ դիպլոմի, նա միշտ տխուր է լինում, նա շատ դժվար է, դժվար է նա ծիծաղում, կաբան, և երբեմն լինում է, գիտեք, փողոցում, որ ասում են, դու ինչքան տխուր ես, բայց բեմ իրա ուրիշ, դա ուրիշ է, բեմ նա էլ է, բեմից ես դուրս եկա վերջացավ, ես ուրիշ մարդ եմ, ասում են, որ կյանքում շատ լուրջ մարդ է, չի հեռումի գնացեք, Խաչպանքյանը, ամենատխուր մարդ է, ամենատխուր, և վերջապես ես սիրում եմ այդ օրինակը բերել, պատական ծաղրացունները, անհոգ, անդարտ, անհոգ մարդիկ էին, բայց իրականում շատ խորիմաստ և իմաստուն մարդիկ էին, և երբեմն նույնիսկ պետության որոշ լուրջ հարցեր էին հուշում թագավորներին, չի մեր կբանը, ցիրկի կլոունները կամ բանը, տխուր մարդիկ են, բայց ինչքան ծիծաղ են պարգևում մարդկանց, խոսքս լավ կլոունների մասին, միգուցե այստեղ ինչ-որ էներգետիկ բան էլ կա, այդքան տալով դժվար է երևի վերականգնել, գուցե, գուցե, չէի ասի, գիտես, ես չէի ասի, որ դժվար է վերականգնել, այո, դուք ներկայացումից հետո, ներկայացումից հետո սարսափելի սպառված եք, չէ որ համեմատել են կոմեդիայի ժանրի արտիստին հանքափորի աշխատանքի հետ, իսկական արտիստի մասին է խոսքը, այն սկուտեղ բռնողների մասին չէ, այլ իսկական արվեստագետի արտիստի մասին է խոսքը, իսկ երբ դալիճը թնդում է ծիծաղից ու ծափից, դա ավելի շատ խլում է էներգիա, թե տալիս է, ետ նայաս դերասան, դերասան կա, որ նա օգտագործում է դա, դերասան կա, որ կարող է իմիջայելոց խաղ, արդեն ընդունել է դալիճն իրեն, վերջացավ, արդեն ինչ ուզես կանի, թեթև կանի, բայց իմ ուսուցիչը դա թույլ չէր տա երբեք, դուք տիրապետում եք այդ խորամանկությանը, օգտագործել դա, դուք տիրապետեմ, բայց չեմ անում, ես դա չեմ անում, ես եթե նվիրվում եմ, միչև չեմ նվիրվում, գիտեք ինչ, որովհետև հանդիսատեսին չես խափի, վերջի վերջո ճիշտ է, հիմա հանդիսատեսը փոխվել է, բայց նրանք լավ էլ հասկանում են, դու սուտ ես անում, թե ճիշտ ես անում, լավ ես տրվում դերին, թե ոչ, անպայման նրանք հասկանում են,
չես կարող մեր ժողովրդին խաբես, շատ դժվար է հիմա դա, ավելի դրամը մարդը պետք է նվիրվի իր գործին, լիարժեք, դա նշանակություն չունի Երևանում ես խաղում, թե շրջանում, վերջերս մենք հյուրախաղերի մեջ էինք Գյումրիում և Վանաձորում, դու պիտի տեսնեք ժողովրդ ինչպիսի կարոտով էր նայում մեզ, կարոտել էին մարդիկ, քանզի տպավորությունն այնպիսին է, որ մշակույթ այստեղ էր, կենտրոնացված է մայրաքաղաքում, իսկ այդ շրջանները, ինչ մարդիկ չգիտեին, գալիս էին ձեռք տալիս անգամ մեզ, հավատացնում եմ, ձեռք էին տալիս մեզ, մենք եք թե մենք չենք, այսպես էր, դա կարոտել են մարդիկ, բարձրարվեստ գործերի են կարոտել, որովհետև լճացված այն ինչ մեր հեռուստաընկերություններում, դա բավարար չէ, ցավում եմ, որ ներկայիս երիտասարդությունը կարծում է, որ արվեստը դա է, ցավում եմ, որ երիտասարդությունը քիչ է հաճախում թատրոն, ավելի շատ կաֆեներ, ստրիպտիզ բարեր եւ այլ, տարիք է, ոչինչ, ավելի, բայց գոնե ամիսը մեկ անգամ կամ լավ, կես տարի մի անգամ մտեք թատրոն, իմ խոսքն իմ մասին չէ, մեր թատրոն, բոլոր թատրոնների մասին է, մտեք, մի քիչ կրթվեք, եթե չեք կարդում, գոնե նայեք, այդպես սովորեք. Ցավոք, մենք այս պահին այս սահմանափակ եթերաժամի ընթացքում չենք կարող վերականգնել բարի ավանդույթները, այս պահին ես հիշեցի հեռուստաթատրոն ավանդույթի մասին և շատ փոքրիկ հատված ուզում եմ այս պահին դիտենք ձեր մասնակցությամբ Ատամնաբույժ Արևելյան ներկայացումից, որից հետո մենք կվերադառնանք տաղավար և կշարունակենք մեր զրույցը, խնդրեմ տեսանյութը. Հարգելի հեռուստադիտողներ, մենք միասին դիտում էինք Ատամնաբույժ Նարևելյան ներկայացումից մի հատված, ես իհարկե սիրով ուզում եմ նշել, որ ձեր խաղընկերուհին թատրոնի առաջատար դերասանուհի Մարիամ Ղազարյանն է, որին մենք նույնպես սիրով հյուրընկալել ենք այս տաղավարում և կարծում եմ, որ դարձյալ կլինեն առիթներ, իսկ տեսանյութը մեզ տրամադրել էր Գուրգեն Գադայչիկը իր պահոցից, ինչի համար շնորհակալություն ենք հայտնում և ևս հատված ունենք դիտելու, բայց դա քիչ հետո։
Եթե չեմ սխալվում, Բեռնարդ Շոուն է ասել, որ մարդկանց պարբերաբար անհրաժեշտ է ծիծաղեցնել, որպեսի շեղեք նրանց ձեզ կախահան հանելու մտադրությունից։ Ճիշտ ասած չեմ հիշում, բայց ծանոթ է այդ միտքը։ Այսինքն, բացի այն հայտնի խորհրդից, որ ծիծաղը երկարացնում է կյանքը, շատ լավ է ազդում մարդու օրգանիզմի վրա, իսկապես ծիծաղելը անհրաժեշտ է։ Անշուշտ։ Իսկ երեք, մի քիչ վերացական եմ ասում, երեք եւ այսօր հանդիսատեսին ծիծաղեցնելը, ինչը կարող է ծիծաղեցնել այսօր հանդիսատեսին, ծիծաղեցնում էր երեք, խնդրու առարկան ծիծաղի։ Գիտեք ինչ, հիմա դժվար է արդեն, ոչ թե դժվար է, չէի ցանկանա որևէ մեկին վիրավորել կամ մեր հանդիսատեսին վիրավորել, բայց փոխվել է հանդիսատեսը։ Ասենք 20 տարի առաջ ավելի հեշտ էր հաջողվում, թե միգուցե այն ժամանակ ավելի հեշտ էր հաջողվում, 20 տարի առաջ ժողովրդն ավելի մաքուր էր, հոգով ավելի միամիտ էր, ավելի պարզ էր, դատողությամբ։ Միամիտ մարդուն հեշտ է ծիծաղել։ Միամիտ չէ, միամիտ էդ իմաստով չէ, հոգսերը քիչ էին, այսպես ասենք, բան հասկանում եք, հիմա հանդիսատեսը մի քիչ այլ է դարը, շատ բան է, ինչպես ասեմ, բառը կենցաղային լինի, թե չի, առաջ հիշում եք, թատրոն մարդիկ գնում էին գեղեցիկ հագնված, կոկիկ, նախ գիտեին ինչպես հագնվել, այո, պատրաստվում էին, երեխաներին գեղեցիկ հագցվում, այ իսկ հիմա ինչ ասես կտեսնես, մարզական հագուստ, մարզականով ծամոնը բերանների, կոնֆետները կարող են ճրճրացնել ներկայացման ժամանակ, անգամ տեսել եմ կոկակոլային խմում, չգիտեմ, փոխվել է։ Գիտեք, ուզում են գուցե նմանվել եվրոպական կամ ամերիկյան այն հասարակության։ Դե մենք վատը շուտ ենք ընդօրինակում։ Ցավալի բան է, գիտեք, մեր ազգի մեջ վատն ենք միշտ ընդօրինակում։ Այն մարդ լավն ընդօրինակեցրեք, ինչու եք վատն ընդօրինակում։ Հետո այդ նորից չէի ցանկանա կրկնվել, հեռուստատեսային տեսային այդ շոուները, կարծես թե ճաշակը իջեցրվել է, ժողովրդի ճաշակն է մի քիչ իջել, ներեցեք, ես չեմ ցանկանում վիրավորել որևէ մեկին, բայց տպավորությունն այդպիսին է։ Ցավոք սրտի նրանք ցվում է, թե նոր սերունդը, արվեստը դա է, ցավոք սրտի, այդպես է, դա արդեն իրենց պրոբլեմն է, ես ինչ կարող եմ ասել, մի ամբողջ ժողովրդի խոչեմ կարող ես փոխել, ես անում եմ իմ գործը շատ նվիրված և շատ պրոֆեսիոնալ, դե հիմա մեկին դուր կգա, մեկին դուր չի գա, դա իրենց գործն է, աստված իրենց հետ, բայց ես աշխատում եմ չխաբել իմ հանդիսատեսին, իսկ հիմա հանդիսատեսին ես նորից եմ ասում, գուցե այդ սերիալները փչացրեցին մեր ժողովրդին, գուցե, գուցե, գիտեք, տպավորությունը ինձ մոտ այնպիսին է, որ դա հատուկ ոչ ոք նպատակա սլաց, ինչ-որ տենդենց կա ժողովրդին մտածնելու։ Հաստատ կա, որովհետև դուք առաջին հյուրը չեք, որ ցավոք խոսում եք այդ մասին, անկախ դրանից, թե ինչ թեմա է արձրացվում մեր երեկոյի ընթացքում, իսկ սերիալները փաստորեն դարձել են շատ ցավագին մի երևույթ մեր իրականության, ում համար ցավագին, ում համար շատ սպասված եւ միգուցե այդ պատճառով էլ չեն գալիս թատրոններից էք, որովհետեւ այդ ժամին սերիալ կա, ոնց կարող է թողնեն, բա Իգնասյոն ինչ արեց այն մեկի, նա այն մեկի Զաուրան ինչ արեց, ոնց կարող է, թեման դա է, գնում ես մի հիմնական բան, այդ թեման են շոշափում, մերի ինչ եղավ, երբ ինչ պիտի լինի, այնքան եք դարձել պրիմիտիվ, որ եթե մարդիկ որ նայում են սերիալին, սկսվում է գիտեն ինչպես պիտի լինի եւ ինչպես պիտի վերջան, արդեն անգիր կարող ես ասել, բոլորը նման են իրար, եւ այնպիսի շքեղություն, այնպիսի գեղեցիկ տեսարաններ, բրազիլական սերիալներում նայում ես դրանցից այն կողմ էլ հարստություն չկա, բայց այն աղքատ երկրներից մեկն է, շատ բաթ է այն տեղափոխում, ինչու եք խափում, եւ տպավորությունն այնպիսին է, որ փչացնում են մեր ժողովրդին, հազար ներողություն, բոլոր անբարոյական է, բոլոր ընտանիքներում անբարոյականություն է, նախճիկը նրա հետ, նա տղամայրը, բոլոր անբարոյականություն է կարոզում, մեկի չոս մեկ նմանվեք դրած, դե նմանվեք, ես էլ անեք, եթե եղացնել ապուրը, նամուստը կորցնեք եւ վերջացնեք, վերջ, որպես ասեմ, թե իհարկե կարծում եմ կարևոր այն է, որ այս ամենի կողքին ոչ միայն բրազիլական, այլև տեղական, ոչ այնքան բարձրորակ արտադրանք չակերտավոր, արտադրանքի շուրջ կողքին կա նաև պրոֆեսիոնալ և որակյալ արվեստ, մնայուն արժեքներ, միայն թե մնում է, ես գիտեմ, որ դու գովազդին դեմ եք, բայց ինչ որ կերպ պիտի պրոպագանդվի բարձր արվեստը, նույն թատրոնը, թեև ուրախալի է, որ գրեթե բոլոր թատրոնների խաղացանկը աֆիշների ազդագրերի տեսքով մատուցվում են հեռուստաէկրանից, իսկ թե ինչպես է հանդիսատեսը դրան արձագանքում, երևի
Դուք ավելին եք սպասում։ Ոչ թե ավելին եմ սպասում, չէ, ավելին չէի մեն սպասում, պատկերացրեք։ Ես գիտեմ, որ գրեթե միշտ անշլագով են անցնում ներկայացումները։ Կան ներկայացումներ, որ անշլագ է, կան ներկայացումներ, որ ոչ։ Դե արդեն դա ներկայացում, ամեն ինչը լավ չի լինում։ Կա եւ հաջողված ներկայացումներ, կա եւ անհաջող ներկայացումներ։ Այդպես է կյանքը։ Կա եւ հաջողված դերեր, եւ կա անհաջող դերեր, ինչ-որ ամենից լավ է։ Եվ ես անպայման ուզում եի հարցնել 80 կերպարների կարող ավել էլ լինի, չէ՞ մերի մարդը։ Չէ՞ լավ շուտ։ 80-ից ավել, այսպես ասենք։ Ավելի շատ դուք եք տվել ձեր դերերին, թե դերերից եք վերցրել այդ կերպարներից։ Գիտեք, ես էլ եմ վերցրել, ինքս էլ եմ տվել, ես էլ դերերից վերցրել եմ։ Հա, իսկ ո՞րն ավելի շատ եղել։ Չեմ գոչում հետ, չգիտեմ։ Գուցե դա կյանքի ընթացքում ելին մեջ, ասենք դեր այնպիսի դեր է լինում, որ հետո բան է ստանում։ Մտածում ես, որ դու այդ դերից ինչ-որ բաներ ես արել փողոցում, բայց անգիտակցաբար։ Ուրեմն ինչքան է ազդել քեզ վրա այդ դերը, որ դա արել ես, օգտագործել ես։ Դա ուղղակի քեզ հարստացնում է, չէ՞, այդ դերը։ Իհարկե։ Դերասան ինչով է տարբերվում սովորական մարդուց, նախաղում է հազարավոր մարդկանց, ինչպես ասում են, կաշվի մեջ է մտնում։ Իսկ երբևէ բեմում խաղացել եք Բարիս Պեպանյան, ինքներդ ձեզ։ Պրոֆեսիան եմ խաղացել, ինքս ինձ չէ, այ բանը։ Միթե ոչ մի կերպար ձեր խառնվածքին մոտ չէր։ Այնց հետ եմ ասում, բաններ, դա ամենափրկիչ ջրհեղեղը, Արմեն Էլբակյանն էր բեմադրել, ես ինքս խաղում էի իմ պրոֆեսիան, արտիստի պրոֆեսիան։ Ու իսկապես հանդիսատեսը լիաթոքցի ծաղում էր և շատ լացում, շատ լացում էր, ծլացը և ծիծաղը այսպես խառնվում էին իրար, շատ ընտիր ներկայացում էր, շատ ընտիր։ Իսկ կերպարը ավելի հետաքրքիր է ստացվում, երբ ավելի շատ է հակասում ձեզ, թե ավելի մոտ է, այդ կոնտրաստից է ստեղծվում։ Գիտեք ինչ, ես սիրում եմ, երբ որ հակասում է ինձ, բայց դա է հետաքրքիրը, ու ես միշտ սիրել եմ ավելի շատ բացասական կերպարն է, գիտեք, լուրջ եմ ասում, որտեղ դրական կերպարն ինչ է, գծի վրա խաղում ես, ոչ մի բան չկա, այդպես բացասականն է հետաքրքիր, այնտեղ արդեն երևում է արտիստը։ Դերասանները ասում են, երբ խոնարհման ժամանակ գալիս են և բացասական կերպարին ծափահարում են, ուրեմն հաջողվել է դերը։ Բացասական ինձ անգամ կպել են, լոլիկով, այնքան բացասական եմ եղել, անեցքներ եմ ստացել, իհարկե։ Բան էր, դա Արամաշոտ Պապայանի գնամերյարի սիրելն էր, Վարյան Վազարյանի հետ էին խաղում, լոլիկով են խփել, անգամ աթոռը վերցած եկել են, որ ծեծեին մեզ, որտեղ ազդել էին իրենց վրա շատ։ Կերպարն էր, բայց այդպիսին, հետո երբ որ մենք գալիս էին գլուխ տալու, մեզ անեցքներ էին տալիս, թաքուն ոչ այդպես, այդ մենք ինչ թուկումուր էին անում, ասպես դեռ այդպես, ով խաղա, ով ծապ ստանա, այս մեզպես է ստացվում, դա ինչ, դա դերն է, ոչ ինչ չես կարող անել։ Ես այս պահին առաջարկում եմ ընդհատել մեր զրույցը, դիտել ևս մի հատված ներկայացումից, որից հետո կշարունակենք զրուցել, խնդրեմ տեսանյութը։ ժողովրդական սիրո դրսևորումներից է։ Վերջապես ես նրանց նախադախներ եմ լինել, չէ՞։ Հո չենք մտարելու երկրից։ Առանձին մի բուռ ենք մնացել։ Վերջապես երկրախորհուրդը իր սկզբունքներն է պարտադրում, հո չենք հակադրվելու։ Գնաց։ Հա, գնաց։ Համար։ Ինչ էր ուզում։ Որ իմ անաս ինչ մարդկանց անուններ տվեց։ Իսկ ուծ է սուտ է։ Ու կես դետ ճիշտինի հերիք է։ Բոլորին բրիզ մեջ կպա է, ամեն մեկն իր թուլությունն ունի, մեկը գոմիկ է, մեկը սատիստ է, մեկը շիզոֆրենիկ է, մեկը մազոխիստ է, մեկը նարկոման է, բոլորի դատակում գործ է կազմեն բրիզ մեջ։ Միայն թե ընտրվեմ, ընտրվեմ, դու չես ես այն, կտրվեմ ասամ, ընտրվեմ, չէ, կտրվեմ, չէ, ընտրվես, չեզնից պրծում չկա։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք միասին դիտում էինք հատված «Ինձնից պրծում չկա» ներկայացումից, իսկ ես երևի շարունակելով միտքը կուզենայի ասել, մենք չենք էլ ուզենա երբևէ ձեզնից ազատվել։
Լավ է, չէ, ես բրծում չկա։ Դա հաճելի է, երբ գալիս ես ներկայացման, իհարկե բոլոր թատրոնում հավաքված է շատ հետաքրքիր կազմ, դա ես ասում եմ որպես հանդիսատես, բայց երբ կարդում ես ազդագրում, որ գլխավոր դերերում Բորիս Պեպանյան և Մարիամ Ղազարյան, անկախ ինձնից ես մտածում եմ, որ հաստատ հետաքրքիր ներկայացում պիտի լինի, եթե անգամ պիեսին ծանոթ չես, գիտես, որ հետաքրքիր կերպարներ են մարմնավորված, իդեմս ձեզ, այսինքն իդեմս առաջատար դերասանների թատրոնի։ Շնորհակալ եմ, այո, հիմա լավ խումբ կա թատրոնում, լավ երիտասարդներ կան, Փառք Աստծո, շնորհալի դերասաններ կան, և ես դրանով ուրախանում եմ։ Այսինքն տեսնում եք շատ ներդաշնակ սերնդապատկություն։ Անշուշտ, անշուշտ, ես շատ հանգիստ կարող եմ իմ տեղը զիջել, շատ հանգիստ, չէ դեռ շուտ իմ, ես իմ տարիքը կխաղամ, պրոբլեմ չի, թող հանգիստ կան փոխարին են, երթվում եմ, այն մեր թատրոնում այդ բանը չկա, այդ ցավոտ, այդ դերասանական, որ ոնց կլինի, ես չխաղամ նախ, բացարձակ, շնորհալի է, խնդրեմ ամեցիր, բեմը բացվեց, ապացուցիր, վերջ։ Գուցե նաև դա թատրոնի ռեժիսորից է գալիս։ Ռեժիսորից է գալիս, դե գիտեք ինչ, նա աշխատում է ընդունել լավ շնորհալի մարդկանց, շնորհալի մարդկանց, իհարկե կան իր ապաշնորներ, կան միջակներ, նա իրեն ճանապարհ հարթում է, շատ հեշտությամբ, պետք է այդ տաղանդավոր մարդուն օգնես, միջակությունը միշտ է կարտի ճանապարհ։ Իսկապես մեզ շատ քիչ եթերային ժամանակ է մնացել և բավականին հարցեր մնացին եթերից դուրս, բայց վերադառնալով քիչ առաջ դիտած տեսանյութին, այսինքն ներկայացման է ինձ պրծում չկա, նրանք ովքեր դիտել են, կարծում եմ անվերջ ցանկություն ունեն կրկին ու կրկին դիտելու, որովհետև այդպիսին է այդ ներկայացումը, ինչպես դուք, այսինքն ձեր կերպարը փորձում է դառնալ նախագահ, և այնտեղ կա, քանի որ սա նաև կանանց միամսյակ է, և ես ինչ-որ կերպ ուզում եմ բոլոր թեմաները իրար հետ կապել։ Եվ այդտեղ, եթե չեմ սխալվում, ներկայացման մեջ նաև շոշափում է այդ թեման, կին նախագահ, դուք ընդունում եք նման երևույթ մեր հայ իրականության մեջ։ Կին նախագահ, պետք չէ, այն ինչ կա կնոջ ենթագիտակցիոնում, աստված մի առաստ է, մենք երբեք չեք կարող են ալ, թե ինչ կա նրա մտքի։ Միգուցե հենց դա է լավը։ Չէ, գինը կարող է լինել նախարար, կարող է լինել ինչ-որ, բայց ոչ նախագա, ինձ թվում է։ Գուցե լինի և բան աբարոնայի մինիստրը, ինչպես Ֆրանսիայում, ամ, տեսակ, ինչ գին է։ Դե եթե կարող է պաշտպանության նախարար լինել, ինչ-որ նա։ Ես դրա մասի չեմ էլ մտած, գիտեք, ինձ ստեղծված է մայր լինելու, նա սիրել, կանացությունը վրա ես թափվի, հիանաս կանացով, կնոջով, դա ինձ կինը այդպիսի էյակ է, այդպիսի էյակ է, կնոջը պարզապես պիտի նայես և հիանաս, չեմ ասում դա որպես տիկնիկ լինի կամ բան, այո, գործունյա կանայք հիմա ինչքան շատ կան բիզնեսմեններ, կանայք շատ, Փառք Աստծո, բրավո, ես ողջունում եմ, տղամարդկանց կծալեն գտնեն կողմը, այդպիսի կանայք կա։ Բայց ես չգիտեմ ինչի, ոչ թե կոնսերվատիվ եմ կամ ինչ բան, բայց կցանկացած դի հայկինը, մեր հայկինը, մենք մեկ ուրիշ ձևով ենք, չեմ մտածում հայերս, հայկինը, ընտանիքի, մայրը, երեխայ դաստիարակողը եւ այլ եւ այլն, բայց գնում ենք Եվրախորհուրդ, Եվրամիություն, պիտի փոխվի, ուզես թե չուզես, ինչ է ասում ներկայացման մեջ, ոչ ենք հակադրվելու մենք այդ Եվրախորհուրդին, ուզենք չուզենք պիտի ընդունենք, չգիտեմ, դեմ չէ, կանայք, դու աստված լինի, ով է բատած, դա աստված, թող նախագահ է լինի, ով է աստված, բայց չեմ կարծում, որ այս ժողովուրդը հասել է դրան, որ թույլ տա կինը լինի նախագահ, ինձ այն ամենայնիվ ես հասկացա, որ դուք շրջագայելով և այցելելով մոտ 36 երկիր, այո, այո, ունացել եք ավանդապաշտ։ Չէ, ոչ թե ավանդապաշտ եմ, դե գիտեք ես արյան ձենն ասում է, չէ ասպան արյան ձենն մեջ տան ազգի, տողմի, իտման, հետպես են, չես կարող, մենք չենք կարող մեզ փոխել, մեր բջիչները ուրիշ են, ինչքան էլ ուզում է Եվրամիություն մտենք, մենք մնալու ենք այ, հավատացնում եմ ձեզ, ես չգիտեմ ինչ ինձ թվում է մենք Եվրոպայի մեջ էլ չենք, մենք ավելի շատ ասիական ժողովուրդ ենք, արևելքի, ասես մշտական այսպես վեճի խնդրու առարկա է, մենք գտնում ենք Խաչմերուկում, չգիտենք, թե որ տեղ ենք ավելի շատ ձգում։ Այն կարևորում մարդ մնալ, քո ազգը սիրել, և ամեն մեկը մի բարի գործ անի ազգի համար, վերջ, թե հիմա Եվրոպայում կլնեք, թե ազգում Ասիան դա ինչ կարևոր է, երկիրը զարգանա, ժողովուրդը լավ ապրի, աշխատանք ունենա, դա է կարևորը, որ արվեստով զբաղվի, գնա իր հոգևորը ստանա, դա է կարևոր ինձ համար, դա։ Իհարկե ասում են, եթե ամենքը լինի իր տեղում և զբաղվի իր իսկ գործով, երկիրը կդառնա դրախտավայր։ Իհարկե։
Համենայնդեպես ինչ վերաբերում է ձեզ, դուք ճիշտ տեղում եք եւ զբաղվում եք ձեր իսկ գործով, պարգևելով մարդկանց լավ տրամադրություն, դրական լիցքեր եւ այս միամսյակի շրջանակներում առավել եւս կարծում եմ կանայք այցելելով եւ ներկա գտնվելով դեկուս գոնե մեկ ներկայացմանը երկար ժամանակ այդ տրամադրությունը պիտի պահպանեն։ Ես հրավիրում եմ բոլոր կանանց, խնդրեմ համեցեք, մեծ հաճույքով ձեզ կընդունենք։ Պարոն Պեպանյան, մեր ծրագրի հովանավորի կողմից Օլիմպացատունը այս կտրոնը ձեզ է տրամադրում եւ եթե ունենաք ազատ ժամանակ, կարող եք ձեր ժամանցը եւ գործնական եւ մտերմիկ հանդիպումներ անցկացնել Օլիմպացատանը։ Շատ շնորհակալություն, հաճույքով կգրամ։ Ես կարծում եմ, որ որոշակի ընդմիջումից հետո մենք կրկին հանդիպեցինք եւ այսուհետ մեր հանդիպումները կլինեն, եթե ոչ բարբերաբար, ապա կանոնավոր։ Հաճույքով ձեզ մոտ կգամ։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստատեսողներ, մեր ծրագիրը մեր այսօրվա ժամադրությունը մոտեցավ ավարտին, կհանդիպենք 3-7 օրը ժամը 21:25 րոպեին, մինչև հաջորդ ժամադրություն։ Հաղորդման հովանավոր Օլիմպացատուն։ Սիրում եք հաճելի միջավայր եւ համեղ ուտեսներ, Օլիմպացատունը սպասում է ձեզ։ Աղցանների հարուստ տեսականի, տաք եւ սառը խորտիկներ, լամաջո, ֆինկալի, աջարական եւ մեգրելական խաչապուրի, դիցաների լայն ընտրանի։ Մի խոսքով, Բաղրամյան 84, Օլիմպացատուն, հեռախոս 26 07 01, Օլիմ, բարձունքն ավելի մոտ է։